Հայաստանից տարեկան հեռանում է մոտ 30 հազար մարդ, ինչը խիստ բացասական է անդրադառնում երկրի ժողովրդագրական պատկերի վրա։ Ավելին, այս ցուցանիշը աճելու միտում ունի, նշում է ժողովրդագիր Ռուբեն Եգանյանը։ Վերջինիս վատատեսական կանխատեսումների համաձայն, 2050-ական թվականների վերջերին Հայաստանում բնակչության քանակը նվազելու է մինչև 1,3 միլիոն մարդ։ Սա պայմանավորված է մի շարք բացասական հանգամանքներով՝ ծնելիության մակարդակի նվազում, մահացության թվի աճ և արտագաղթ։ Արդեն 25 տարի հետո, երբ որ այն հայրական մայրական նոր սերունդն է գալու, իրանց բացարձակ թիվը ավելի փոքր է լինելու, քան հիմի։ Ու դրա հետևանքով մենք, կարծում եմ, մոտ ժամանակներում կունենանք արդեն բացարձակ ապաբնակեցում, երբ որ մահացածների թիվը կլինի ծնվածների թվից ավել։ Իսկ մահացածների թիվը շարունակական աճման միտում ունի, որը իր հերթին պայմանավորված է բնակչության ծերացման երևույթի խորացմամբ։ Շարունակաբար մեծանում է մեր մոտ ծերերի տեսակարար կշիռը, փոքրանում է մանուկների, երիտասարդների տեսակարար կշիռը։